Վազգեն Սարգսյանի եղբայրն էր, ասում է ժամանակին ուրիշ անունով էր հանդես գալիս, հիմա ուրիշ։ Երևի ասել են ՔՊ-ից մի բան խոսա, չի իմանում ինչ խոսա։ Իմ անունը ծնված օրից, երբ ծնվել եմ, եղել է Սևակ, ազգանունս Խաչատրյան։ Իմ ծնողները լուսահոգի տատս ինձ անվանակոչել են ի պատիվ մեծ բանաստեղծ Պարույր Սևակի։ Սաքուլիկը իմ ընկերն է, Սարգիսը։ Ինձ պարզապես շփոթում են։ Տեսեք, հիմա ուզում են ինձ սևացնել իմ ընկերոջ անունով, իմ ընկերոջ անձնանունով, այն դեպքում, երբ որ համացանցում իրենց մասին խայտառակ մականուններ ու ածականներ կա։ Օրինակ, այն մարդը մի պատգամավոր ունեն այդ նիկոլականները, ինձ անվանում է Սաքուլիկ, իրան թվում է, թե ինձ վիրավորում է, ինձ իմ ընկերոջ անունն է ուզում կպցնել, այն դեպքում, երբ որ ամբողջ համացանցը այդ մարդուն ասում է քորխոզ։ Հիմա ո՞րն է ավելի պատվաբեր։ Իմ ընկերոջ անունը, թե ինչ որ կենդանու, էն էլ արատ, այդպես բնական արատ ունեցող որևէ կենդանու։ Էս է ամբողջ պատմությունը, էլի։ Ուղղակի իրենց հերթական ՔՊ-ական կապիկություններն է, ուրիշ ոչինչ։ Պարոն Խաչատրյան, ուղարկելով, օգտագործելով շանսը, ինչ խոսք, ինչ ուղերձ ունեք դեպի ձեր ընտրողներ։ Մենք վաղարշապատցիներին ամենօրյա մեր հանդիպումներին ասում ենք, որպեսզի մեզ վստահեն, մենք հաստատ իրենց վստահությունը, մենք արժանանալով իրենց վստահությունը հուսախաբ չենք անելու, բոլորս միասին Վաղարշապատի բնակիչներով եւ համայնքապետարանով փորձելու ենք լուծել մեր համայնքի առաջ ծառացած խնդիրները եւ բնականաբար համայնքը տանենք դեպի զարգացում։